Մեծ պահքի 4-րդ շաբաթվա սկիզբն է ազդարարում տնտեսի կիրակին։ Հուկասի ավետարանում Հիսուս իր աշակերտներին պատմում է անիրավ տնտեսի մասին մի առակ։ Մի մարդ տնորինում էր մեծահարուստ մեկի տնտեսությունը և անխնավատնում է իր ունեցվածքը։ Այդ իմանալով մեծահարուստը կանչում է նրան և սպառնում վտարել։ Այդ ժամ խորագետ տնտեսը կանչում է տիրոջ պարտապաններին և նվազեցնում նրանց պարտքերը։ Նա շահում է պարտապանների բարյացակամությունը, որպեսի երբ ազատվի աշխատանքից կարողանա դիմել նրանց օգնությանը։ Սակայն Տերը, իմանալով տնտեսի հնարամտության մասին, գովում է նրան և ներում։ Այս առակը պատմելով Հիսուս հավելում է. «Այս աշխարհի որդիները ավելի հնարամիտ են, քան լույսի որդիները իրենց սերնդի մեջ»։ Հիսուս ցանկանում է ասել. «Եթե աշխարհի որդիներն ի գործ են դնում իրենց տրամադրության ներքո գտնվող բոլոր միջոցները, գործածում են իրենց ամբողջ խելքը երկրավոր կյանքն ապահովելու համար, ինչու լույսի որդիներն էլ իրենց իմաստությունը չգործածեն, իրենց ձեռքում եղած բոլոր միջոցները չգործադրեն ապահովելու համար իրենց հավիտենական փրկությունը»։ Մարտաճարում օրվա առակը մեկնաբանում էր Տեր ոսկան արքեպիսկոպոս Կալփակյանը։ Իր քարոզում նա հիշեցրեց հավատացյալներին, որ մենք էլ Աստծու տնտեսներն ենք, և Սուրբ գրքից պիտի սովորենք իմաստությամբ տնորինել նրա բոլոր շնորները մեր կյանքում, մեր ընտանիքում և աշխարհում։ Սուրբ պատարագի ավարտին Վեհապար հայրապետի հանդիսապետությամբ կատարվեց նաև հոգեհանգստյան կարգ։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի երիցագույն միաբաններից Ուկրաինայի հայոց թեմի առաջնորդ Տեր Գրիգորիս արքեպիսկոպոս Բունյատյանի հոգու խաղաղության համար։ Սրբազան հայրը հանկարծամահ էր եղել մարտի 7-ին, Խարկով կատարած այցի ժամանակ։